վիրավորելու և վիրավորվելու մասին։ Բադահում է, որ երբեմն մեկը վիրավորական խոսք է լսում և ուշադրություն չի դարձնում դրա վրա և գրում է այն առանց հրովքի, որպես թե այն բնավ չի է լսել, իսկ երբեմն հենց որ լսում է, իսկույն խրովում է։ Որն է նման դարբերության պատճառը։ Եվ արդյոք, մեկն է նման դարբերության պատճառը, թե դրանք բազում են։ Ես գտնում եմ, որ դա ունի բազում պատճառներ, բայց կա մեկը, որը այսպես ասած, ձնողն է մնացած բոլոր պատճառների։ Եվ ասեմ ձեզ, թե ինչպես է դա լինում։ Նախ պատահում է, որ մեկը աղոտքից կամ մի այլ բարի վարժանքից հետո գտնվում է, այսպես ասած, լավ հոգեվիճակում և այդ պատճառով հանդուրժում է իր եղբորը և չի խրովում նրա խոսքերից։ Պատահում է նաև, որ մեկը գիրք առանցնահատուկ սեր է դածում ինչ-որ մեկի հանդեպ և դրա համար ինչ էլ որ նրա կողմից հասցվում է իրեն, գրում է առանց ցավի և վիշտի։ Լինում է նաև, որ մեկը արհամարհում է իրեն վիրավորել ցանկացողին և այդ պատճառով ուշադրություն չի դարձնում նրա վիրավորանքներին, չի համարում նրան որպես մարդ և դրա համար էլ բանի դեղ չի տնում նրան ոչ ասածին և ոչ էլ արածին։ Հիմա ձեզ մի բան կպատմեմ, որ շատ կզարմանաք։ Հարագացարանում, մինչ իմ այնտեղից դուրս գալը, գար մի եղբայր, որին ես երբեք տեսած չգայի, ոչ խրովվելիս, ոչ վշտանալիս, ոչ էլ բարգանալիս ինչ-որ մեկի վրա։ Միշտ էր ես նկատում էի, որ եղբայրներից շատերը նրան հաջող սրտնեղություն էին պատճառում և վիրավորում էին նրան։ Իսկ այս երիտասարդը այնպես էր գրում նրանցից յուրաքանչյուրի կողմից հասցված վիրավորանքները, որ կարծես թե ոչ ոք էլ իրեն բնավ չէր խրովեցրել։ Ես միշտ զարմանում էի նրա ծայրահեղ աչառության և հեզության վրա և գամենում էի իմանալ, թե ինչպես էր նա ցերկ բերել այդ արագինությունը։ Մի օր ես նրան մի կողմ դարա և, խոնարհվելով նրա առջև, խնդրեցի նրան ասել, թե ինչպիսի խորհուրդ է նա մշտապես գրում իր սրդում, որ վիրավորանքների ենթարկվելիս կամ էլ որևէ մեկից անարգանք գրելիս նա ցուցաբերում է նման ներգանամդություն։ Նա ինձ պատասխանեց կամահրանքով առանց անհարմարության և ամոթի զգացումի։ Դրանք մարդ են, որ ես դրանց դերությունների վրա ուշադրություն դարձնեմ կամ էլ դրանցից վիրավորանքները ընդունեմ։ Դրանք հաճացող շներ են։ Լսելով այս, ես խոնարհեցրի գլուխս և ասացի ինքս ինձ. այս եղբայրը քդել է ուղին, և խաչակնկվելով հեռացա նրանից, աղոթելով Աստծուն, որպեսզի նա պահպանի ինձ և նրան։ Ամեն մի խրովության գլխավոր պատճառը, եթե մենք հիմնովին կնենք, դա այն է, որ մենք չենք մեղադրում ինքներս մեզ։ Սրանից էլ սկիզբ է առնում նման ամեն մի ալեգոծություն։ Սրանից է, որ մենք երբեք հանգիստ չենք գտնում, և զարմանալու ոչինչ չգա, երբ լսում ենք բոլոր սրբերից, որ չգա ուրիշ ճանապարհ սրանից բացի։ Մենք տեսնում ենք, որ ոչ ոք, շրջանցելով այս ճանապարհը, հանգիստ չի գտել, իսկ մենք հույս ունենք հանգիստ գտնել, կամ էլ ենթադրում ենք, թե գնում ենք դեպի ճշմարիտ ճանապարհով, երբեք չցանկանալով հանդիմանել ինքներս մեզ։ Արդարև, եթե մարդ գործի բազում արագինություններ, բայց ամուր չբռնի այս ուղին, չհաստատվի այս ճանապարհին,
ապա նա երբեք չի դադարի վիրավորել և վիրավորվել ուրիշներին։ Դրա պատճառով, գործնելով իր չանքերի արդյունքը, սրան հակառակ ինչպիսի ուրախություն, ինչպիսի հանգիստ ունի նա, ով հանդիմանում է ինքն իրեն, ուր էլ որ գնա իրեն հանդիմանողը, ինչպես ասել է Աբբաբի մենը, ինչպիսի վնաս էլ պատահի նրան, կամ անպատվություն, կամ ինչ որ մի այլ վիշտ, նա արդեն նախավես իրեն արժանի է համարում ամեն տեսակ վշտի և երբեք չի խրովում։ Գա սրանից ավելի անդրդում վիճակ, բայց ինչ որ մեկը գասի, եթե եղբայրը վիրավորում է ինձ և ես, քննելով ինքս ինձ, գտնում եմ, որ ես նրան նման բանի առիթ չեմ դվել, ապա ինչպես կարող եմ մեղադրել ինքս ինձ։ Արդարև, եթե այդպիսինը քննի իրեն Աստծո երկյուղով, ապա կգտնի, որ նա ինքն է ամեն կերպ առիթ դվել կամ գործով, կամ խոսքով, կամ տեսքով։ Իսկ եթե նա տեսնի, ինչպես որ ինքն է ասում, թե դվյալ բահին բնավ չի դվել և ոչ մի առիթ, ապա նա հաստատ ինչ որ մի այլ ժամանակ է վիրավորել նրան, կամ թրանում, կամ այլ գործում, կամ էլ հավանաբար դրդմեցրել է մի ուրիշ եղբոր և պետք է որ ինքը դարաբեր դրա համար, կամ հաջախ ինչ որ մի այլ մեղքի համար։ Ուստի եթե մեկը, ինչպես ես ասացի, Աստուծո երկյուղով քննի ինքն իրեն և ուրախությամբ փորձի իր խիղճը, ապա նա անպայման իրեն մեղավոր կգտնի։ Պատահում է նաև, որ մեկը, ինչպես իրեն է թվում, գտնվում է խաղաղության և լրագեցության մեջ, բայց երբ եղբայրը նրան վիրավորական խոսք է ասում, ապա նա խրովում է և այդ պատճառով ինքն իրեն իրավասու է համարում վիրավորել նրանից, ասելով, եթե նա չկար և չխրովեր ինձ իր խոսքերով, ես չէի մեղանչի, ահա քեզ ծիծաղելի թադողություն, ահա թիվային խապկանք, միթե նա, ով ասաց նրան այդ խոսքը, գիրկ զետեղեց նրանում, նա միայն ցույց տվեց նրան այն, ինչ արդեն կար նրանում, այն բանի համար, որպեսի նա, եթե կամենա, աբաշխարի այն։ Մի անգամից մոտ եկան երկու եղբայրներ, որոնք վշտացած էին միմյանցից, և մեծը ասում էր փոքրի մասին. Երբ ես հրամայում եմ նրան ինչ-որ մի բան անել, նա վշտանում է, վշտանում եմ նաև ես, մտածելով, որ եթե նա իմ հանդեպ սեր ունենար, ապա իմ խոսքերը կընդուներ վստահությամբ, իսկ փոքրն ասաց, ներիր, ապա, նա ինձ ասում է ամենևին ոչ Աստուծո երկյուղով, այլ հրամայում է ինչպես դիրագալ, և ես մտածում եմ, որ այդ է պատճառը, որ սիրտս վստահությամբ չի դրամատրվում նրա հանդեպ, ինչպես որ հայրերն են ասել։ Դեսեք, թե ինչպես նրանք երկուսն էլ մեղադրում են միմյանց, և նրանցից ոչ մեկը չմեղադրեց ինքն իրեն, այդպես և ուրիշ երկուսը վշտացել էին միմյանցից և խոնարվելով մեկ մյուսի առաջ հանգիստ չէին գտել։ Եվ մեկն ասում էր, նա ի սրտե չխոնարվեց իմ առջև, դրա համար էլ ես չեմ հանգստանում, քանզի այդպես ասել են հայրերը։ Մյուսն էլ ասում էր, քանի որ նա սիրով չէր դրամատրված իմ հանդեպ, երբ ես նրանից ներողություն խնդրեցի, այդ իսկ պատճառով ես չեմ հանգստանում։ Դեսնում եք, ինչպիսի ծիծաղելի թադողություն, դեսնում եք, եղբայրներ, ինչպիսի այլապոխված ընկալում։ Աստված գիտի, թե ես ինչպես եմ սարսափում, որ մեր հայրերի այդ նույն խոսքերը օգտագործում ենք մեր չար կամքի համեմատ և մեր հոգիների կորստյան համար։ Հարգ է, որ սրանցից յուրաքանչյուրը մեղքը պարտեր ինքն իր վրա, և մեկը պետք էր ասեր, քանի որ ես սրդամ չխոնարվեցի իմ եղբոր առջև, դ
դրա համար էլ աստված նրան բարյացակամ չդրամատրեց իմ հանդեպ։ Իսկ նույնն էլ պետք է ասեր, քանի որ ես սիրով չէի դրամատրված իմ եղբոր հանդեպ, նախքան նրաներում խնդրելը, այդ պատճառով աստված նրան բարյացակամ չդրամատրեց իմ հանդեպ։ Հարգ էր, որ վերոհիշյալ այն երկուսն էլ այդպես վարվեին, մեկը պետք է ասեր, ես հրամայող ապար եմ ասում, այդ պատճառով էլ աստված եղբորս վստահությամբ չի դրամատրում իմ հանդեպ։ Իսկ մույսը պետք է մտածեր, իմ եղբայրը սիրով և խոնարհությամբ է հրամայում ինձ, սակայն ես հնազանդ չեմ և չունեմ Աստծո երկյուղը։ Եվ նրանցից ոչ մեկը չգտավ ինքնամեղադրման ուղին, այլ ընդհակառակը, յուրաքանչյուրը մեղքը պարտեց մեր ցավորի վրա։ Ահա թե ինչու մենք չենք առաջաթիմում, ահա թե ինչու ոչինչից օգուտ չենք ստանում, այլ մեր ամբողջ ժամանակը անցկացնում ենք իրար հանդեպ հակարագության մեջ և դանչում ենք ինքներս մեզ։ Իսկ մենք, իբր վիրավորական խոսք ենք լսում, վարվում ենք շան նման, որի վրա, երբ ինչ-որ մեկը քար է նետում, աբանաթողնում է նետողին և վազում է գրծելու քարը։ Մենք էլ ենք այդպես վարվում, թողնում ենք Աստծուն, որ թույլ է տալիս հարցագումներ քան մեզ վրա, մեր մեղքերից մաքրվելու համար, և տարնում ենք մեր ցավորին ասելով. «Ինչու նա ինձ այդ ասաց, ինչու նա ինձ այդ արեց»։ Եվ միշտեր մենք կարող ենք մեծ օգուտ ստանալ նմանօրինակ տիպվածներից։ Մենք հակարակն ենք անում և վնասում ենք ինքներս մեզ, չգիտակցելով, որ Աստծո խորհրդով և նախախնամությամբ ամեն բան ծառայում է յուրաքանչյուրի օգուտին համար։ Աստված թող մեզ խոհեմություն բարգևի սրբերի աղոթքներով, քանզի նրան է վայել բարգ, բադիվ և երկրպագություն հավիտյանս։ Ամեն։ Ապա Տորոթյոսի վարկից վիրավորանքը վիրավորանքով պատասխանելու մասին։